Կույր աշխարհ հեռուստասերիալում Դավիթը գալիս է Արտաշի տուն և բացահայտ ասում, որ Կարենը փախցրել է իր նշանածին, և միակ մարդը, ով հավատում է նրա խոսքերին, դա Արմինան է, քանի որ ինքը ի սկզբանե համոզված էր, որ Կարենի անհետացման պատճառը Ռոզան է։ Ինքն իրեն ստորացված ու անտեսված զգալով, Արմինան նստում է իր մեքենան և շատ արագ հեռանում տան հարակից տարածքից։ Արտաշը փորձում է ամեն գնով կանգնեցնել նրան, քանի որ զգում է, որ այս ամենը վատ բանի է հանգեցնելու ու շատ վտանգավոր է։ Սակայն Արմինան չի լսում, քանի որ բարդ հոգեվիճակում է ու ցանկանում է ինքն իրեն վնասել, որպեսզի Կարենին ամբողջ կյանքի ընթացքում տանջի մեղքի զգացումը։ Միանգամից ասենք, որ սցենարը հենց այդպես էլ զարգանալու է։ Արտաշը իր մեքենայով ընկնում է Արմինայի հետևից, ճանապարհին զանգում է նրան, սակայն Արմինան չի պատասխանում, իսկ քիչ անց նա բախվում է Սյանը և վթարի է ենթարկվում։ Արտաշը խառնվում է իրար, չգիտի ինչ անել, ինչպես օգնել Արմինային։ Նա շտապօգնություն է կանչում, իսկ քիչ անց ստացվում է այնպես, որ Արմինան մահանում է, այդպիսով մինչև կյանքի վերջ Կարենին թողնելով մեղքի զգացումով։ Իսկ Արտաշը չգիտի, թե ինչ պատասխան է տալու Արմինայի ծնողներին, որ նրանց դուստրը իրենց տուն հարս եկավ ողջ և առողջ, սակայն դժբախտացավ ու մահացավ։ Քիչ անց Արմինայի մորից բացի Հայաստան է վերադառնում նաև նրա հայրը, ով ամեն ինչում մեղադրում է Կարենին և ասում, որ նրան անպատիժ չի թողնելու։ Իսկ Կարենը ինքն իրեն է մեղադրում ամեն ինչում, քանի որ իր անմտածված քայլերի պատճառով է, որ այսօր Արմինան այլևս չկա։ Իսկ իրականում սցենարային զարգացմամբ Կարենի ճանապարհը դեպի Ռոզա էլ ավելի է բացվում։ Եթե Արմինան ողջ էր և խոչընդոտ չէր ներկայացնում Կարենի համար, որ նա անընդհատ վազեր Ռոզայի մոտ, ապա այսուհետ ստացվում է ինչ, չկա Արմինա, ընդհանրապես չկա խնդիր։ Իսկ հարց է, այսքանից հետո արդյոք Ռոզան կընդունի Կարենին։ Դավիթն էլ գալիս է Սևան, որպեսզի իր աչքով տեսնի, որ Կարենն ու Ռոզան միասին են, ու հենց այդպես էլ լինում է։ Նա երկուսին տեսնում է միասին և շոկ է ապրում, որ երկու օր առաջ նշանադրվել է Ռոզայի հետ, իսկ նա հիմա կես գիշերին իր նախկին ամուսնու հետ գտնվում է Սևանում։ Հարգելի հետևորդներ, արդյոք Ռոզան կընդունի Կարենին, թե կհամարի, որ Արմինայի մահվան մեջ ունի նաև իր մեղքի բաժինը։ Ձեր կարծիքը գրեք այս տեսանյութի ներքևում և չմոռանաք բաժանորդագրվել մեր TV ալիքին։